Դե ես որ տղամարդու գործերն եմ ես կարողանում կատարել, իմ համար դժվար չի։ Համամիտ չեմ այն մտքին, որ թույլ սեռի ներկայացուցիչ, ինձ թվում է պիտի հակառակ լինելի անպայման ուժը սեռի ներկայացուցիչ, արդեն կնոջը, մենք էլ վառ օրինակ, որ պիտի փոխվի անպայման, մենք դառնանք ուժեղ սեռի ներկայացուցիչ։ Դեպքը լինում է մի անգամ, չէ՞։ Եթե եղավ, իհարկե մահը լինելու արդեն։ Չէ՞ որ խոսում ենք մենք ականի մասին։ Մեկ անգամ եմ ես մինա գտել։ Սովորականն իմ աշխատանքն է անում ու մինան գտնվեց։ Մի դժբախտ պատահար կանխվում ով, դրա համար էլ ուրախությունը երևի առաջնայինն է էլի լինում, որ կանխում ես, պայթյուն չի լինում, մարդկային թեկուս և կենթանական կորուշ չկա, ուրախանալու շատ մեծ տեղ կա էլի, երբ որ մինան գտնվում է ու ականազերծում ենք մենք։ Համ մենք լավ կզգանք, համ մեր երեխաները, որ մեր շրջապատում ծանոթ մարդիկ, որ կիմանան, մենք մաքրել ենք իրենց երեխաները, իրենց ոտքերի տակը, մաքուր ունենք տարածք։ Ոչ մի վտանգ չի սպառում ինչ-որ մեկի կյանքին, ոչ մի վատ բան էլ տեղի չի ունենա մեր անտառներում, թե դաշտերում, որտեղ ականները հենց ընդեղ են լինում։